Բարև ձեզ, հայրենակիցներ, վաղուց չենք հանդիպե, պատճառներից մեկը նաև, որ հիմա գտնվում եմ Միացյալ Նահանգներում, Լոս Անջելոսում, այստեղ աշխատում եմ երկու ուղությամբ, մեկը հիվանդներին, որոնք ասենք սպասում էին շատ երկար, ես պետք է դեռ 3 տարի առաջ գայի, բայց չստացվեց դա անել, քանի որ կովիդը եկավ, ճանապարհները փակվեցին, Իսկ ես սիրում եմ խոստումները սպայել, դրա այդիս պատճառով հենց մի քիչ ասենք այս ալիքը հանգստացավ։ Ես հիմա Նահանգներում եմ և եկել եմ, որ օգնեմ եմ հայրենակիցներին իրենց խնդիրներ լուծելու, առողջական և ոչ մենակ առողջական։ Այն մարդիկ, ովքեր կցանկանան ինձ հետ հանդիպել, ես դեռ մինչև դեկտեմբերի 20-ը այստեղ եմ, իմ հեռախոսահամարն է այստեղ, ես Լոս Անջելոսում եմ, 818-497-8052, մի անգամ էլ, 818-497-8052, այս համարով կարելի է զանգահարել առավոտ ժամը 10-ից մինչև երեկոյան ժամը 18-ը գրանցվելու համար, շաբաթ կիրակի չենք աշխատում, ես ունեմ ստրվի հաճելի օգնական ու շատ հաճելի բալիկ է, որ այդ գրանցումները ամենը կարգավորում է, սա իրեն համարն է, ես չեմ զբաղվում այդ կազմակերպչական հարցերով, ով որ ժամին և այլն, եթե ցանկացողներ կան և դեռ տեղյակ չեմ, որ ես այստեղ եմ, խնդրեմ հրավիրում եմ։ Անցնենք այսօրվա թեմային, այսօր վերցրել եմ մի շատ հետաքրքիր իմ կարծիքով թեմա, որի մասին շատ քիչ մարդիկ տեղյակ են, եթե նկատել եք, ես ընդհանրապես սիրում եմ խոսել այն թեմաների մասին, որի մասին համարյա ոչ մի ինֆորմացիա գոյություն չունի։ Ես այսօր ուզում եմ խոսեմ մեր հիշողության մասին, ուղեղի հիշողության մասին, որը դոզը չզարմացնի գոյություն չունի։ Ինչպես ոնց, հիմա կսկսեմ փորձել ձեզ բացատրել, բայց մինչև դա կցանկանայի, եթե ուզում եք մեզ մի քիչ օգնած լինեք, լավ կլիներ, որ բաժանորդագրվեք մեր հաղորդումին, և եթե ձեզ հաղորդումները դուր են գալի, փորձեք լայքով նշանակել, որ մենք էլ հասկանանք, ինչքանով ենք էֆեկտիվ այս բոլորը անում։ Եվ այսպիսով, ուղեղ, գիտեք ինչ, ուղեղը մի շատ հետաքրքիր գաղտնիքներ ունի, սկսենք նրանից, որ այն մարդիկ, ովքեր մշտական իրենց ուղեղի հետ աշխատում են, նրանց ուղեղը շատ ակտիվ է գործում, շատ արագ է վերլուծում և շատ արագ կարող է ասենք ինֆորմացիաներ տալ կամ տալ ասենք այն կետերը, որով կցանկանայինք խորանալ, բայց չենք կարողանում։ Քիչ մտածող մարդիկ, հակառակը, նրանք շատ դանդաղ են մտածում, շատ դանդաղ են կարողանում այդ բոլորը անել, և այս բոլորը բերում է հասցնում է նրան, որ ամենահասարակ հարցերում նրանք շատ դեպքերում կամ սխալ ընտրություն են անում, կամ պրիմիտիվ դատողությունը բերում է նրան, որ չեն ստանում այն պատասխանը, որը կցանկանային։ Ինչ բանի հիշողությունը, նա ունի 7 կարևորագույն կետեր։ Համար առաջինը, դա երկարատև հիշողությունն է, այսինքն այն բանը, որը մենք ինչ-որ ձևով ստացել ենք, դա մնացել է մեզ մոտ, պարբերաբար ինչ-որ ձևի հիշում ենք, վերլուծում ենք այդ ինֆորմացիան և նա օգնում է մեզ կյանքում։ Կարճատև հիշողություն, սա նաև, որ մենք ասենք ինչ-որ վարկյանի տակ ինչ-որ բան կատարվեց, մենք նայեցինք, բայց քանի որ դա մեզ համար ոչ մի էական նշանակություն չուներ, կարճ ժամանակ հետո նա կվերանա, չենք էլ հիշի, օրինակ, փողոցով ման են գալիս, տեսնում ենք մարդկանց և այլն, այս բոլորը հիշողությունը վերցնում է, բայց քանի որ մենք չենք օգտագործում, նա ջնջվում է։ Երրորդ կետը օպերատիվ հիշողությունն է, սա այն հիշողությունն է, որը կարող է դեռ պահպանվել մի շարք օրեր, բայց հետո մի շարք օրերից հետո էլի, քանի որ իր իմաստը չունի և նպատակը չունի մեզ համար ինչ-որ ձևի ծառայելու, մենք մոռանում ենք։ Մյուսը շարժական հիշողությունը, որտեղ մտնում է ամբողջ մեր մարմնի շարժական, ասենք, ձեռքեր, ոտքեր և այլն, այստեղ են մտնում են նաև համային, հոտային, լսողական, այսինքն մեր 5 կետերը, որ ունենք, որոնք գործողություններ են կատարում և կողնորոշում ենք ինչ ինչոց է, այս բոլորը մտնում է այդտեղ, սա այն ասպարեզն է, որը հիմնվում է և մշտական գոյատևում է, որոշ դեպքերում մենք նա ավելի զարգացնում ենք, օրինակ եթե զբաղում ենք
atletismov cam nomanati banerov cam asemenea portul ex bagul yoga evival naiz de cum şarjecan mi anume nai elementar asemenea ce varj mi atum neri fizica can hava catu vor miciu ai ce încoctă gurzul ne xatxa yogai şarjul neri vor menk nastu menk miuskete da emoțional ne aisteg matnume Martu brâncvele, uzahatvele, urahanarle, seragan, harabiriciunerit, stațat, asenk, hađuike, evaile, evaile. Miuskete vor aiste, ca, da, ureme, kale, tarvele, aiste, vor ca, ain, hadkuciunere, vor un karog, meng, tarvele, luneg, dimacine, mes, satumete, voci. Vaha, apatia ei, procesnere. Ախորժակի կորուստ, հումոր, օպտիմիզմը մոտենալը ամեն ինչին, սա բոլորը այդ կետերն են։ Եվ ասենք վերջի կետը դա լոգիկ անալիզ անելու ձևն է, որի շնորհիվ մենք կարող ենք ինչ-որ մի հարցից սկսենք եւ այդ հարցը դառնա մի գլոբալ վերլուծենք եւ գանք ինչ-որ եզրակացման, որը մեզ համար շատ կարեւոր է։ Հիմա հետաքրքիր մի բան է կատարվում հիշողության հետ։ Գիտությունը ասում է, որ ամբողջ ուղեղի մեջ կան ուրեմն նեյրոնային միացումներ, որոնք էլեկտրոնային իմպուլսներ են տալիս եւ այդ ձեւով կատարվում է ամբողջ կոմունիկացիան։ Եվ սկզբնական գիտնականներն ասում են, որ ուղեղի հիշողությունը, այսինքն մարդու հիշողությունը դա ուղեղի մեջ է կոնցենտրացված։ Բայց վերջերս պարզվեց, որ ուղեղը ոչ մի կապ չունի հիշողության հետ։ Այսպես սկսվեց հետաքրքիրը։ Նայեք տեսեք ինչ է ստացվում։ Մինչև անգամ այս հաղորդումը, որ մենք լսում ենք, այս հաղորդումի մեջ այդ նեյրոնային միացումները մշտական փոփոխվում են։ Մինչև մեր հաղորդման վերջը դուք մի շարք բաներ կտեսնեք, որ ինչ-որ բաներ կատարվեց եւ այս բոլորը բերեց հասցրեց ինչ-որ հետաքրքիր մի մտքերի շարանի։ Այս դեպքում այս նեյրոնային միացումները վերակառուցվում են։ Եվ այն ինֆորմացիան, որը կար մինչև դա, նա չի պահպանվում։ Այսքան ստացվում է մի բան, որ այն ինչ մենք մտածում ենք, նա չի պահպանվում այդ նեյրոնային միացումների շնորհիվ։ Ուրեմն ինչ է ստացվում։ Հիմա մի քանի շատ հետաքրքիր փաստեր։ Ուրեմն շատ հետաքրքիր մի մոմենտ կա, որ մարդու ուղեղի նեյրոնային ընդհանուր բջիջների քանակը հասնում է 80 միլիարդի։ Եվ վերջերս պարզվեց, որ ասում էին, եթե ասենք ուղեղի բջիջները սկսում են մահանալ, նրանք չեն վերականգնում, պարզեց ոչ։ Իրենք աշխատում են, իրենք վերականգնում են եւ ամեն ինչ նորմալ է կատարում, բայց այստեղ շատ հետաքրքիր մի բան է սկսվում։ Պատկերացրեք այսպես մի բան, մարդու ուղեղը վնասվել է։ Ու ինչ որ ասենք բաները կատարվել հիշողությունը կորցրել բան եւ մեկ էլ ասում են ինչ որ մի որոշ ժամանակ եւ նրա հիշողությունը վերականգնվում է 100%-ով։ Մի ուրիշ օրինակ էլ բերեմ ձեզ։ Ձեզ համար զարմանալի չէ, որ ասենք դուք կարող եք գնալ մի որևիցե կենթանի տանը, որը չի շփվել իրեն ցեղակիցների հետ եւ չի շփվում շարունակում է, բայց իրեն մեջ ծրագրված աշխատում է բոլոր այն ֆունկցիաները, որը տվյալ կենտրոնն ունի, ասենք ականջ քորել, եթե շունեն, ականջ քորել, հոտոտել ամեն ինչ, եւ այլն, եւ այլն, այսինքն ցանկացած կենտրոնի կատարում են նույն քայլերը, ինչ անում են իրեն, ասենք ներկայացուցիչներ ցեղը, որոնք ասենք տեղյակ չի իրենցից։ Ուրիշ մի հետաքրքիր բան էլ է կատարվում այստեղ։ Երբ որ ուղեղը վնասվում է, շատ դեպքեր կան, որ ուղեղը վնասվելուց հետո, օրինակ, վիրահատություն են անում եւ ուղեղի մի մասը վերացնում են։ Հետաքրքիրն է, որ դա ոչ մի կերպ նրա վրա չի անդրադառնում։ Նա ոնց մտածում էր, ոնց անում էր, նրա ուղեղը շարունակում է գործել։ Հետաքրքիր բաներից այստեղ կա եւ մի այսպիսի օրինակներ ձեզ ասեմ։ Սրանից մոտարվեց 1914 թվականին ռուսական ամսագրերից մեկը, ուրեմն, որը կոչվում էր դերեկ լավ չեմ հիշում, ուզում եմ փորձեմ հիշել, բայց կարծում եմ դա ամսագիր էր, որը կոչվում էր «Չելովեկ и его образ жизни», այսինքն ինչ-որ մի բան։
17 թվականին նրանք հրատարակեցին մի շատ զարմանալի բան, որ ծննդատանը երեխա էր ծնվել, որը ապրել էր 24 օր, լրի ֆունկցիաները նորմալ կատարվում էին, ոչ մի բան չկար, բայց եկեք ու տեսեք, որ նա ուղեղ չուներ։ Այդ տարածքը լցված էր ջրով։ Մի ուրիշ հետաքրքիր, ասենք փաստերից, 1935 թվական, ուրեմն Սուրբ Վինցենտ հիվանդանոցում Նյու Յորքի, մի երիտասարդ կար, որը ծնվել էր պրակտիկորեն ուղեղի մեծությունը կարող էր լինել պոպոկի մեծության, մնացած ամբողջ ջրով էր լցված։ Այդ երեխան մոտավորապես 44 օր ապրեց, նորմալ, բոլոր ֆունկցիաները կատարվում էր, բոլոր շարժական ամեն ինչ նորմալ աշխատում էր, ուղղակի փոքր էր, որ փորձեր խոսեր կամ ինչ-որ դատողություններ անել։ Հիմա ավելի հետաքրքիր, կա մի անձնավորություն, որը 1978 թվականին Ռուսաստանում, ուրեմն կար մի հատ արագացուցիչ, կոչվում էր Պրոտիվին քաղաքը, Պրոտիվինո, փոքրիկ քաղաք է, որտեղ կարելի արագացուցիչ, եւ այս մարդը չեմ իմանում ինչպես էր եղել, արագացուցիչը միացնելուց առաջ մնացել էր այնտեղ, չէր կարողացել դրել բլոկեյները, իսկ արագացուցիչը միացվել էր։ Կատարվել էր մի շատ տարօրինակ բան։ Այդ մարդը գտնվել էր մոտավորապես 200,000 ռենգեն ճառագայթման դաշտում և իրեն մարմնով անցել էր ավելի քան 70 միլիոն վոլտ լարում։ Ի զարմանքս բոլորից մարդը մնացել է կենդանի, վնասվել էր իրեն ուղեղը, ուղեղը պրակտիկորեն դառել էր ջուր, ոչ մի բան չկար։ Երկու հատ անցք ուներ այդ մարդը, այդ հարվածից էլեկտրական, որը այնուամենայնիվ այստեղից սկսվում էր և ծոծորակի մասից դուրս էր գալիս, բայց այդ մարդը նորմալ շարունակում էր մտածել, գործել, աշխատել, և այստեղ հարց է ցակում, ուրեմն եթե ջուր է լցվում գլխի մեջ, որը մենք համարում ենք ամենակենտրոնական մասը, ինչպես ստացվեց, որ այս մարդը կարողանում է մտածել, ունենալ հիշողություն, և այդ բոլորը որպեսին նորմալ ֆունկցիաները կատարեն։ Այստեղ ստացվել մի շատ զարմանալի փաստեր, ուրեմն այդ անձնավորությունը, որը կար, իրեն անունը կոչվում է անունազգանը Անատոլի Բուգորսկի, գիտնական, այդ քաղաքում գործող, իդեպ ապրեց մոտավորապես դրանից հետո մի 20-25 տարի։ Մյուս քայլը, որ ասենք շատ հետաքրքիր է ստացվում, 1980 թվականը բրիտանական, ուրեմն գիտնականներից մեկը, որը Ջոն Լոբերն էր, նա ուրեմն աշխատում էր Շերֆիդյան համալսարանում և ինքը շատ էր զբաղվում կա մի այսպիսի հիվանդություն երեխաների, որը կոչվում է դիդրոցեֆալիա։ Այս հիվանդությունը ստեղծում է այն, որ շատ բավականին լուրջ վնասներ է ստանում և չի գործում այնպես, ինչպես պետք է։ Նա մի շարք հետազոտություններով ապացուցեց, որ շատ դեպքերում կան երեխաներ, մեծամասնությունը երեխաներ են հիվանդանում, որոնք նորմալ ապրել են, հետո ինչ-ինչ առիթներով հայտնաբերվել այդ նշանները, բերել են, երեխաները ապրել են բավականին երկար տարիներ, բայց ասենք մայից հետո էր, որ ուղղակի հերզել են գանգուղեղ, տեսել են, որ ուղեղ չկա, ջուր է։ Ինչ այս բոլորի տակ կատարում։ Հիմա, եթե մենք վերցնում ենք նեյրոնային կամ ջրային միացումները, ուրեմն կա մի այսպիսի գիտական ապացույց, որ ջուրը դա մի յուրահատուկ նյութ է, որը կարողանում է իր մեջ ծրագրավորել ամեն ինչ, ինչին են շրջապատում է։ Մարդեյակի մարմնի մեջ մոտավորապես 70% ջուր է, և սա նշանակում է, որ այդ մարդիկ, որոնք ասենք ուղեղը չունեին, բայց ջուրը գործում է, ջուրը վերցնում է իրան այն ֆունկցիաները, որը արդեն ձայնագրած մարմնի մեջ, ջրի մեջ կա և շարունակում է աշխատել։ Այստեղ մի ուրիշ հետաքրքիր բան է կատարվում, երբ որ մարդը ունի դեռ ուղեղ, ամեն ինչ նորմալ է, այդ նեյտրոնային միացումները, որ կան ուղեղի մեջ, պարզվում է ոչ թե ուղեղի հիշողություն են պահում, այլ նրանք առայժմ քիչ հասկանալի գիտության համար և մեզ համար էլ իհարկե հատկություն ունեն, որ
նրանք ինչ-որ ձևով կոմունիկացվում են մարդու ուղեղից դուրս։ Ուրեմն սա արդեն վաղուց ապացուցված բան է, որ մեր մոլորակը ունի իրեն ոնց որ ինֆորմացիաների մի կենտրոն, մի բազա, որտեղ հավաքվում է ամեն ինչ, ինչ մեզ շրջապատում է։ Այսինքն այստեղ հավաքվում են մեր մտքերը, մեր լավ վատ տեսողությունը, բոլոր կետերը, որ ես շեշտեցի, այս բոլորը վերցնում է և այն բոլորը, ինչը տանում է վնաս, շատ դեպքերում կամ վերադարձվում է տվյալ մարդուն, որի համար նա ստանում է համապատասխան առողջական կամ նորմատիվ մի ճակերտներում, ասեմ, պատիժ, կամ հակառակը վերադարձվում է, եթե միտքը հետաքրքիր է, նրանք սկսում են ուղարկել հետ և մարդը սկսում է զարգացնել այս միտքը հասցնելով մինչև կոնկրետ վերջակետի։ Սա է հետաքրքիր բաներից մեկը և այսօր արդեն գիտնականները կանգնել են հարցի առաջ, որ մարդու ուղեղի հիշողությունը ոչ թե մարմնի մեջ է, այլ այդ բազայում, ուղղակի մարդը ինչը կար հաղորդեց այնտեղ և ամենավարքեն երբ պետք է գալիս, ինչ որ ձևով սա լճիլն ու բացատրել, կոմունիկացվում է և նա ստանում է այդ բազայից այն ինֆորմացիան, ինչը որ նրան տրված էր։ Ես այստեղ մի հետաքրքիր բան էլ հիշեցնեմ, մի գիտնական, որ ես գլուխս խոնարհում եմ իրեն առաջ, Նիկոլա Տեսլան, երբ որ իրենից վերցնում էին հարցազրույց և հարցնում էին այս գիտելիքները, այս գյուտը ինչպես եք հայտնաբերել, նա ասում էր, որ դա իմը չի, ես ուղղակի ստանում եմ դրանք միանալով համապատասխան տեղից, ինչ որ տեսնում եք, ինչ որ ձևով դա հաստատում է այն, ինչ ասում եմ։ Այս ուղեղի թեման շատ խորն է, շատ երկար է, եթե հետաքրքրի ձեզ, ես կարող եմ շարունակել այս ինֆորմացիան։ Մի անգամ էլ ուզում եմ հիշեցնել, որ իմ հեռախոսահամարն է 818-497-8052, սա իմ հեռախոսահամարն է Լոս Անջելոսում, եթե մարդի այցելուներ կամ որոնք կցանկանային ինձ մոտ գալ, խնդրեմ մեծ սրտով կընդունեմ ձեզ, մանավանդ որ եկել եմ ձեզ համար, և նորից եմ հիշեցնում, մինչև ամսի 20-ն եմ ես այստեղ։ Երևի կրճած սա, հիմա կուզեմ պատասխանեմ մի շարք հարցերի, որը այս ընթացքում հավաքվել էր։ Իմ Լոս Անջելոս գալը ոչ միայն կապված էր հիվանդների ընդունելու հետ, այլ նաև լինելով կուսակցության ռեկավարի տեղակալ, գիտեք, որ կուսակցության մասենի համար է, հոսքը նախասեմ, շատ մարդիկ ինձ գրում են, որ ուզում են դառնալ կուսակցության անդամ, մեծ աչուկով, ասեմ ձեզ, ամենահեշտ ճանապարհը դա, մենք ունենք հիմա մեր էջը, եթե դուք գրեք hanrainzain.com, կմտնեք այնտեղ, կտեսնեք, որ կա մի դրվակ, որտեղ դրված է, որտեղ մարդիկ կարող են իրենց գրանցվել և դառնալ կուսակցության անդամներ։ Ես հիմա այստեղ եմ, ինձ փորձում են այստեղ կազմակերպենք, ունի փոքրիկ դահլիճ, որի ժամանակ ես կհանդիպեմ ցանկացողների հետ, կխոսենք և հաղորդաշարի, և առողջության, և իհարկե կուսակցության խնդիրների հետ, թե մենք ինչպես ենք պատկերացնում, ինչ ենք ուզում վերջնական ձևափոխել և վերականգնել Հայաստանում այս 30 տարվա աժոտաժից հետո և խաբեությունների հետևանքներից, այնպես որ եթե դահլիճը եղավ, ես մի հատ ելույթ կանեմ, կասեմ որը որ ժամին, որ հասցեով կլինի այդ հանդիպումը։ Սա համար առաջին հարցը։ Երկրորդ հարցը, որ ինձ տալիս են, հարցնում են այսպիսի մի բան, պարոն Եմենջան, դուք կարող եք ասել, թե ինչ է կատարվելու ապագայում Հայաստանի հետ։ Գիտեք ինչ, ես ասել եմ, ես սիրահարչեմ այդ ապագայի հարցով խոսել, շատ անգամ եմ շեշտել, բայց շատ կրճատ, շատ թեթև կասեմ, այո, մեր երկիրը ստառնալու է ծաղկում երկիր, հիշեք ես խոսքը, չնայած մենք կանցնենք մի դժվարության մեջ, ավելին, կստեղծվի նորից մենք կընկնենք պատերազմային վիճակի, բայց այս պատերազմը կլինի մի քիչ տարօրինակ, քանի որ պատերազմը, որը նման է ինչին է մեզ սպասում, կստացվի ոնց որ Հայաստանի տարածքում կբախվեն Պարսկա, Թուրքա, Ադրբեջանա, Չինա, կներեք Մուրացիայի ազգը, ոնց էր Հնդկաստանի կողքը, որ գտնվում է պետություն, այսինքն մի շարք պետություններ կգրավվեն այս պատերազմի մեջ։ Պատերազմը կարող է տևել մինչև 2 տարի,
մի շարք ավերուկներ կունենանք Հայաստանում, բայց այնպես չլինի, որ մենք բոլորս կվերանանք, կամ մեզ բոլորին կսպանեն, կամ բան, ոչ, սա կգնա տարածքի վրա այդ պատերազմը, բայց սա բերելու է նրան, որ սա կլինի Ադրբեջանի և Թուրքիայի վաղ չարանը, ավելին, այստեղ կգան մի շարք հարցեր, էլի շատ կրճատեմ ասում, Նախճվան լեռնային դաշտային, Նախիջևան Ղարաբաղ լեռնային դաշտային, նաև այնպիսի բան ինչպես են Կարին և մնացած երեք նահանգները, որոնք կային, այս բոլորը կվերադառնա Հայաստանին, ու սա կարելի շատ հետաքրքիր ձևով, նաև Նախճվան տարածքը վերադառնալուց հետո կստեղծվի մի հատ կոմունիկացիոն գիծ, եթե գիտեք, Չինաստանը պատրաստում էր անել այսպիսի մի բան, որ ստեղծի նոր մետաքսի ճանապարհ. Այդ մետաքսի ճանապարհը պետք է լիներ 4 գծանի ավտոմեքենայի ճանապարհ և 2 գծանի գնացքային. Գնացքները որտեղ աշխատեն, այն վերջի գնացքները, որոնք միջին սլանում են 780 կիլոմետր ժամում, այսինքն Պեկինից կամ Բենջինգ իսկական անունը, մինչև Փարիզ մոտ արդեն 10-15 ժամ մարդ կարող է հասնել։ Սկզբնական, երբ այս ծրագիրը լինում էր, հայերը ըստ մեր կլասիկայի, դա Արուն Սարգսյանի օրոք, ոնց որ ասում են կները կոպիտեմ ասում, Էշիական ջում քնեցին, այս օրեկուց գցեցին, այս օրեկուց գցեցին, որ ընթացքում Ադրբեջանը առաջարկեց, որ այդ ճանապարհը բարձրանա դեպի իրենց մոտ, այնտեղով գնա մտնի Վրաստան մոտ 380 կիլոմետր երկարացված։ Հիմա Պարսկաստան շատ շահագրգռված է, որ այդ ճանապարհը գա և մտնի Նախիջևանում, որը իրեն էլ է հարկավոր, որպես ցամաքային կոմունիկացիա, և կգա կմտնի ուղիղ Հայաստանով, Նախիջևանով Հայաստան, և կգնա կշարունակի իր ընթացքը։ Տեսնենք, այս կրճատ այդ բաներից։ Ուզում եմ մի քանի բանել ասեմ, դեղատոմսերից մարդիկ խնդրել են, թե ինչպես կարելի ինչ հարցերում օգնել, ուրեմն կա մի այսպիսի հարցեր տալիս ինձ, ինչպես կարելի անել, որ մազաթափությունը դադարի։ Նախ եւ առաջ հասկանաք, այն մարդիկ, ով մոտ գնում է մազաթափություն, դա այն մարդիկ են, որոնք իրենց օրգանիզմը մնացել է կլոր, ասենք ասենք, այդ են մարդիկ են, որոք համարյա չեն օգտագործում բանջարեղեն, բանջարեղենի տակ չենք հասկանում կանաչեղեն, այլ բողք, սև բողք, կարմիր բողք, գազար, բիբար և այլ և այլ, այն մարդիկ, որոնք սկսեն դա նորից վերականգնել ուտել, իրենց մազերը կամ հասկանում, նա կդադարեն մազաթափությունը, կպնդանա մազը, եթե ուզում եք, որ մի քիչ աճացվի, ես մի այսպեսի դեղատոմսը ասեմ, կարող եմ ակրկնեմ, վերցնենք այսպեսի մի բան, մի ճաշի կտալ լավ մաքուր մեղր, դրան ավելացնում ենք մի ձվի դեղնուց, ձվի դեղնուցը պետք է բռնենք ուրեմն ձեռքի մեջ, լավ քամին սպիտակուցից, և շատ դանդաղ սեղմելով թե հետևենք, որ այդ ձվի դեղնուց ինքը ունելի թաղանդ, այս թաղանդը չգանգնի, ձվի դեղնուցը քամեցինք, ավելացրեցինք, այնտեղ ենք ավելացնում գերչակի ձետ, մի թեյի կտալ, և ավելացնում ենք նշի ձետ, այս բոլորը իրար լավ խառնում ենք, նաև ավելացնում ենք այնտեղ մի ճաշիկ տալ լավ անտիր կոնյակ, դուր եկա որոշ մարդկանց, այս բոլորը իրար լավ շաղաղում ենք, և պետք է ամեն շաբաթվա մեջ 2 կամ 3 անգամ անպայման օրերի դադար լինի, չլինի, որ մեկը մյուսից հետո, դա պետք է վերցնել, ինքը շատ ջրիկ է դառնում, ուրեմն պետք է վերցնել, սաղսնչ լավ, սենց ինչքան կարելի մազերի արմատների մեջ, սենց միատ լավ տրորեր, որ մետ մտնի, որից հետո միատ լողանալու են գլխակներից ենք հակնում, վրայից միատ սրպիչ ենք հակնում, և այդպես նստում ենք մեկ ժամ, մեկ ժամից հետո լվանում ենք գլուխը, ոչ մի ջուր բան, օճար բան չենք օգտագործում, ընդհանրապես այս բոլոր բուժման ընթացքում մոռանում ենք ինչ բան է շամպուններ, հաճելի լավ օծանելիքներ, մոռանում ենք ինչ բան է լավ օճառներ, ամենալավ վիճակը կամ թե օգտագործեք սովորական լվացքի 72-75% սև օճառը,
Կամ էլ օգտագործում ենք մեր խանութներում վաճառվում են, կներեք, չեմ անդա հայերեն ոնց է սկա, չէ էլ ուզենա հայերենով ասել, որտեղ ասեմ մարդան չի հասկանա։ Խոսքը գնումա ձիգծյարն է մելը, որը կա մեր խանութներում բավական էժան։ Սա շատ լավ էֆեկտ ունեցող մի բան է և շատ լավ օգնում է։ Իտեպ, նույն դեղատոմսը կարող է օգնել, եթե գնում է մազաթափություն տղամարդկանց դեմքի վրա։ Չնայած ինքը դեղատոմս աշխատում է թե տղամարդկանց, թե կանանց համար, և մի հատկություն էլ ունի։ Նա կամաց-կամաց սկսում է մազերը սևացնել, ձեր բառ օրինակը, ձեր հիմա առաջնը ստացեմ, կհիշեք, որ իմ ուրուքը լրիվ ծերմակացել է, մազերս հետ է նայեք, սկսում են կամաց-կամաց մուքանալ, գալիս են իմ հին վիճակին, որոշեցի, որ ժամանակն է մի քիչ հետևի, ժամանակ չեն լինում։ Երևի այսպես կրճատք ուզեի ասեի այսօրվա մեր հաղորդումի մասին, գրեք ինչ հարցերա ձեզ հետաքրքրում, ես հնարավոր է, որտեղ այստեղ եղած ժամանակ ևս 1-2 հաղորդում պատրաստեմ, հետաքրքիր թեմաներ ունեմ պատրաստած, կարծում եմ ձեզ հաճելի կլինի, հեռախոսը համարել չեմ ասում, արդեն ունեք համարը, կարող եք արտագրել, նույնց եմ հիշեցնում, որ դա 2-7 ուրբաթ օրերը ներառյալ ժամը 10-ից մինչև 18-ը, համեցեք կհանդիպենք, կարծում եմ հաճելի կլինի, ամեն ենք բարիք ձեզ, մնաք բարով։